ներկայացեք։ Սոնա Աղեկյան, իրավունքի և արժեքների գերակայություն, հասարակական կազմակերպություն, հարցս հետևյալն է, դատական բարեփոխումների մեջ արդյոք ընդգրկել եք փոփոխություններ, արդարադատության նախարարությունում փոփոխություններ աշխատակազմում կատարվելիք, որովհետև վերջերս մամուլում շրջանառվեց մի տեսանյութ, որտեղ հստակ երևում էր, որ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության կողմից Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարան ուղարկված փաստաթղթերում առկա էին թարգմանական, ուղագրական, քերականական և իրավական բազմաթիվ սխալներ։ Ինչ միջոցառումներ եք ձեռնարկել, որպես նախարար այս սխալները վերացնելու առումով և հետագայում, որպիսի այդպիսիք այլևս չլինեն մեր իրավական համակարգում, ինչ միջոցառումներ եք պատրաստվում իրականացնել։ Շնորհակալություն, դուք առաջարկեք, մենք կքննարկենք, բայց քանի որ մեզ է վերաբերվելու, լավ կլինի այլ գերատեսչությանը առաջարկեք, որպեսզի արդարադատության նախարարությունում բարեփոխումների ռազմավարություն մշակվի, եթե նկատի ունեիք աշխատակազմի։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, թարգմանական սխալների համար թարգմանիչն է պատասխանատու։ Բարի, ոնց կարող եմ ենթադրել, որ դեռևս որևէ միջոցառում չեք ձեռնարկել, որպեսզի այդ սխալները ուղղվեն։ Սխալները թարգմանչական, նորից ուղարկել ենք թարգմանության, որպեսզի ճիշտ թարգմանություն տան, որպեսզի ճիշտ թարգմանությունը ներկայացնի։ Բարի, հուսանք, որ ամեն ինչ կլինի։ Այո։ Շնորհակալություն, հույս հայտնենք, որ ամենամեծ խնդիրները մեզ մոտ լինելու են թարգմանչական սխալները, և մենք ընդառնալու ենք հիմնականում այդ